Խոսքս ուղղում եմ բոլոր արդարամիտներին։ Օրերս Հայաստանում ևս նշվեց Թատրոնի միջազգային օրը։ Եւ այդ օրը Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի տնօրեն, իրեն պրոֆեսիոնալ համարող Վարդանը Մկրտչյան ԿԳՄՍ նախարար տիկնոջը՝ Ժաննային Անդրեասյան, հրավիրել էր թատրոն եւ այցի ընթացքում նրան ուղեկցեց նաեւ ապօրինաբար զավթած Գոյ թատրոնի տարածք։ Մենք ինչ տեսանք այնտեղ, որ տարածքում հանվել են բոլոր նստարանները եւ այդ ամենին շատ ջերմ ժպիտով էր նայում տիկին նախարարը։ Տիկին նախարար, գործը գտնվում է դատարանում եւ վերջնական որոշում կայացված չէ, ուստի դուք պարտավոր եք ձեր տիրապետության տակ գտնվող թատրոնին ստիպել չկատարել նման բարբարոսություն։ Այդ դատարանը երբ որ կորոշի, վերջնական որոշումը իր կտա, այ այդ դեպքում արդեն կհասկանանք ինչ պետք է լինի։ Փորձեք լինել արվեստի կողքին, այլ ոչ նրան դեմ։